Հյուսիսային Իրաքում բնակվող եզդի ժողովրդի ներկայացուցիչների հետ կարողացաք հանդիպել, օգնություն փոխանցել որոշակի եւ ինչպիսի իրավիճակեր ընտեղ։ Մենք եղել ենք Թուրք-Իրաքյան սահմանում, ինչպես արդեն հայտնի է, իրավիճակը դե արդեն ներկայացրել ենք ինքը ինչպես պետք է լինի, ասենք ծայրահեղ լարված մարդկանց համար, որովհետեւ իրենք մեկ օրում կորցրել են ամեն ինչ, նաև շատեր ընտանիքի անդամներ, տունը, այսինքն ամեն ինչ, ինչ կարող էին ունենալ։ Ինչ էին պատմում, ինչպիսի տրամադրվածություններ, այսինքն ինչպիսի տպավորություն ունեն մարդիկ եւ սա ի վերջո ինչպիսի քաղաքականություն է, այսինքն ում են մեղադրում կոնկրետ եզդիները։ Ասեք, մաքսիմալ հիասթափված էին մարդիկ, հիասթափված էին նախեն ուժերից, ովքեր պետք է պաշտպանեին ի պաշտոն եզդիներին, այսինքն օրինակ քրդական կառավարությունը, կառավարությունը քրդական բանակը, Իրաքի կառավարությունը եւ Իրաքի բանակը։ Առաջին մեղադրանքը, որ հնչում էր իհարկե քրդական բանակի, այսպես կոչված, հա, բանակը, որտեղ դա բանակ չի իրականում, Փեշմերգայի նկատմամբ մեղադրանքներ հնչում, որովհետև Փեշմերգան եզդիներին արդեն հայտնի, մենք շատ ենք խոսել դրա մասին, որ եզդիներին ուղղակի, երբ որ իսլամիստները պետք է հարձակվեն, իրենք այդ օրը գիշերը հեռացել են տարածքներից, հետ են քաշվել։ Առաջին մեղադրանքը միանշանակ իրենց ուղղությամբ էր, եւ նաեւ այսօր շարունակում է քրդական կառավարության ուղղությամբ հնջող մեղադրանքները եւ տեղին մեղադրանքները, օբյեկտիվ մեղադրանքներ, որովհետեւ օրինակ օրերս էլ հայտնի դարձա, մենք այդ ինֆորմացիան նաեւ Հայաստանում տարածեցինք, որ եզդի փախստականներին տալիս են սնունդ, որը 2 տարի առաջ ժամկետն անց է արդեն եղել, այսինքն 2012-12 թվականի ժամկետն անց սնունդներ, պահածոներ են տալիս, եւ սա եւս վտանգավոր է, արդեն իսկ կան մարդիկ, ովքեր այդ սնունդից արդեն հիվանդությունների զոհ են դառնում, արդեն իսկ այդ պայմանները ստեղծում են բազմաթիվ հիվանդությունների տարածման վտանգ։ Այս առումով պետք է ասեմ, որ միանշանակ առաջին դժգոհությունը քրդական կառավարությունից էր։ Ինչպես տեսնում ենք, Հյուսիսային Իրաքում կանայք, երեխաները, քաղաքական գործիչները զենք են վերցրել եւ այսպես ասած պաշտպանվում են, այս առումով ինչի կարիք ունեն, այսինքն այժմ զենքը բավականացնում է, ինչ խնդիր կա, միշտ բարձրաձայնում եք զենքի խնդրին։ Ես ասեմ, որ զենքի, այսինքն այդ եզները, իրաքաբնակ եզները ապացուցեցին, որ եթե լինի զենք, իրենք անհրաժեշտ պաշտպանություն եւ նաեւ հակաարձակում կարող են գործել, որովհետեւ օրինակ 3-4 օր առաջ եզդիական պաշտպանության ջոկատը, Շանգարի պաշտպանության ջոկատը ազատագրեց 5 գյուղ միանգամից, սպանելով 21 հաբեկչի, մեծ քանակությամբ զենք զինամթերք արգրավելով։ Այսինքն այդ խնդիրը շարունակվում է, զենքի եւ զինամթերքի շատ սուղ է պայմանները, եւ իրենք եզները առաջի խմբականակ զենքը, որ ստացել են Բաղդադի կառավարությունից, դրանից հետո որևէ այդպես օգնություն չկա, իսկ իրենք իրենց հիմնական զենքը եւ զինամթերքը ձեռք են բերնում ահաբեկիչներից, ում որ սպանում են, այսինքն սպանելուց հետո չեն ոչնչացնում իրենց այդ եղած զենք, զինամթերքը, տեխնիկան վերցնում են իրենք։ Այդ առումով պետք է ասեմ, առաջին հերթին այս պահին կա ծանր զենքի եւ հակատանկային միջոցների կարիք, որպեսզի նաեւ դե միանշանակ մակը ոչինչ չի ասի, երկրությունները, արևմտյան որոշ երկրներ, օրինակ եւ նաեւ Իրանը զենքի օգնություն ցուցաբերում են, բայց դա այդ զենքը այսպես պետք է եզդներին հասնի, զենքի որոշ մասը եզդներին պետք է հասնի քրդական կառավարության միջոցով, այսինքն իրենք փոխանցում են կառավարությանը, այդ կառավարությունը նաեւ զենքի բախշում պետք է իրականացի։ Քրդական կառավարության այսպիսի արձագանքը կամ այսպիսի մոտեցումները ինչով է պայմանավորում։ Դե գիտեք, պետք է նախ այնտեղ ապրել, որ հասկանալ խնդիրը որն է։ Ես իմ վերլուծությունը ունեմ, այսպես ասեմ, հա, իրենք իրենց հիմնական, այսինքն կարևորել են նավթը եւ պաշտպանում են նավթային տարածքները։ Շանգալից դուրս գալու հարցը չեմ կարող այս պահին հստակ բան ասել, ես կարող եմ ասել, որ բոլոր փախստականների մոտ տարածված մի տեսակ է, որ իրենց դավաճանել են այս քրդերը, այս տեսանկյունից կարող եմ դա փոխանցել, այն ինչ մարդիկ ասել են, իսկ իմ սեփական կարծիքը, կարծում ունենալու համար, այսինքն կա որոշակի կարծիք, բայց կոնկրետ մեղադրանքներ, այսինքն հենց ինչու դուրս եկան, այն որ իրանք մեղավոր են միանշանակ, բայց ինչու նման որոշում կայացրեցին, այս պահին չեմ կարող ասել, որովհետև պետքա իրավիճակին ներսից ավելի խորը ճանաչանալ։ Իսկ դուք ինչ փոխանցեցիք եւ հիմնականում ինչ էին ասում ձեզ, այսինքն պատրաստ են Հայաստան գալու, եթե այստեղ ընդունելու հնարավորություն լինի։ Հայաստան միանշանակ պատրաստ են գալու, որովհետեւ իրենք ասում են, մենք չլինենք իսլամական երկրում,
լինի քրիստոնեական երկիր, թե կուզ աղքատ երկիր, դա կապ չունի, ասում ենք աշխատել գիտենք, կարող ենք մեր օրվա հացը վաստակել։ Թուրքիայում եւս 30,000-ից ավել եզդներ կան Թուրքիա անցած։ Բայց իրենք վստահ չեն, որ Թուրքիան օրինակ իրենց նկատմամբ հալածանքներ չի կիրառի, ինչպես 74 թվականին կիրառեց Բաթմանի եզդների նկատմամբ։ Այսինքն Թուրքիայի նկատմամբ եւս վստահություն չկա այդպես, որովհետեւ ի վերջո իսլամական պետությունն է, վստահաբար նա գերադասի պաշտպանել մուսուլմաններին եւ մուսուլմանական շահերը, ծայրահեղ իսլամական կազմակերպության շահերը քան եզդներին։ Ինչ են անելու այդ դեպքում Թուրքիա անցած փախստականները, Հայաստան գալու մասին կոնկրետ ինչ են ասում։ Հայաստան գալու մասին ասում իրենք պատրաստ են գալ, բայց այդ անհրաժեշտ ճանապարհները չկան Հայաստան գալու հետ կապված։ Դա խնդիր է։ Խնդիր է, որ միջև այսօր մենք դրանով զբաղվում ենք, այս միանշանակ հասկանել է, որ պետության կամքի դեպքում կարող է այդ խնդիրը լուծվի, այսինքն պետությունը կամք դրսևորի եւ որոշում կայացնի։ Դա այդ միայն այդ դեպքում կլինի, հասարակական կազմակերպությունները որքան էլ ժանք թափեն կամ աշխատեն այդ ուղղությամբ, միանշանակ է, որ սահմանապահները ներկայացնում պետությանը եւ այս դեպքում պետք է լինի պետության որոշումը։ Ինչ վերաբերում է փախստականներին, ես արդեն ասացի, իրենք պատրաստ են գալու Հայաստան, որովհետեւ իրենց համար ցանկալի երկիր է։ Չգիտեմ իրենք Արցախի մասին գուցե անգամ չգիտեն էլ։ Ես ձեզ ասեմ, այսպեսի բան կա, օրինակ եզդի փախստականները ավելի շատ տեղեկացված են Վրաստանի մասին, քան Հայաստանի մասին, բայց դե մենք միշտ գնալով այնտեղ ներկայացնում ենք Հայաստանին եւ հայկական պետությունը, որ մենք այս երկրի քաղաքացիներ ենք եւ մեզ վատ չենք զգում այստեղ։ Իրենք միանշանակ ուզում են գալ Հայաստան։ Արցախի տեսանկյունից ես կարծում եմ ճիշտ չի, որովհետև մարդկանց կոնֆլիկտի գոտուց հանել տանել մեկ այլ կոնֆլիկտի գոտի, կարծում եմ, ուղղակի արդար չեն այդ մարդկանց նկատմամբ։ Հա, եթե իրավիճակը ներկայացնենք մարդկանց, ասենք, որ օրինակ Արցախը մի այլ իսլամական պետության հետ խնդիր ունի, կուզեք գնաք այդ սահմանին բնակվեն, եթե մարդիկ կուզեն, ա ուրիշ հարց, իրանց ցանկությունն է, բայց մարդկանց տեղակ չփայել, որ այն տարածաշ այն երկիրը, այսինքն երկիրը չասեմ, դա նույնպես Հայաստանի մասն է, այն հատվածը, որտեղ իրենց տեղափոխում են, նույնպես շատ թեժ իրավիճակում է գտնվում իսլամական մեկ այլ պետություն, այսինքն ինձ համար օրինակ Ադրբեջանի եւ այդ իսլամական հանրապետություն ահաբեկչական խմբավորման մեջ տարբերություն չկա, որտեվ նույնը իրենք արել էին, ասենք հայերի հետ Արցախում, Մարաղայում, ասենք։ Դրա համար ինձ համար հստակ է մի բան, պետք է մարդկանց իրավիճակը ներկայացնել, լավ, եթե Արցախ ենք տանում, որտեղ է Արցախը, ինչ խնդիրներ կան այնտեղ, սոցիալական խնդիրներ, չէ՞, այն խնդիրները, որոնք ռազմական խնդիրները որ կան, եթե մարդիկ այդքանից հետո ցանկություն կհայտնեն բնակվել Արցախում, միանշանակ թող գնան, այդ ոչ մի խնդիր։ Այսինքն եթե արձագանքների մասին չգիտեն, կարող ենք ասել, որ տեղեկատվական փակուղի նաև կա հիմա հյուսային Իրաքում։ Դե միանշանակ, հիմա տեսեք, տեղեկատվական փակուղի կա, միանշանակ, այնեղ այսպես Հայաստանի մեն զարգացած չի լրատվական դաշտը կայքերի մասով, որ տեղեկությունը շատ արագ տարածվի, տպագիր մամուլն էլ այդպես չէ մասի, որ փայլուն վիճակում է, եւ մի բան էլ կա, որը հստակ է, որ ասենք օրինակ քրդական կառավարությունը այդ Իրաքի հյուսիսում այդ եզդի ակտիվիստներին, ովքեր փորձում են ինչ-որ քաղաքացիական կամք դրսևորել, նրանց ձերբակալում են, առանց դատի եւ դատաստանին ձերբակալում են, որպեսզի ինչ-որ հակակառավարական շարժումներ չսկսեն այնտեղ։ Հա, մենք ինչ ենք փոխանցել, մենք ասենք, այստեղ գնալուց առաջ ասել ենք, որ մոտ $10,000, այսինքն կար հավաքված գումար, ինքը $10,000-ից ավելի, ես ասում եմ, այն գումարի մասին, որը նախատեսված էր օգնության համար, նաև կար մեր ճանապարհածախսներ հոգացել հիմնադրամներից մեկը, մենք այդ գումարի սահմաններում տեղում ելնելով հասկանալով, որ սնունդի խնդիր չունեն մարդիկ, այսինքն սնունդ գոնե քիչ թե շատ Թուրքիայի տարածքում ապահովված էր, բայց ունեն քնելու տեղի խնդիր, այսինքն իրենք քնում են փողոցում, այգիներում, մեր որոշումն այն էր, որ մենք պետք է գնենք, այսինքն ընդհանուր այդ խմբի որոշումն է եղել, ովքեր պատասխանատու են եղել այդ գումարի հավաքման համար, որոշումը եղել է, որ պետք է գնվի վրաններ, պետք է գնվեն վրաններ, եւ գնվել է մոտ 25 վրան, մոտ չենց 25 վրան, որը նախատեսված է 150-ից մի փոքր ավել անձանց համար, այսինքն յուրաքանչյուր վրանում կարող են բան ապրել 6-ից 7 մարդ, 150-ից մի քիչ ավել մարդկանց համար է նախատեսված, կարծում եմ սա ամենաճիշտ լուծումն էր, որովհետև մարդկանց ապահովել սնունդը, որը արդեն կա մի քիչ տեղին չէր, իսկ ժամանակավոր կացարանով, որը գուցե որովհետև մարտերը անհասկանալի է, երբ կավարտվեն, գուցե ձմեռները իրենք ստիպված լինեն ապրել Թուրքիայի տարածքում, այդ վրանները հենց նախատեսված էին նաև ձմեռային պայմանների համար, իրենք հատակը բետոնյա էր, ջերմամեկուսիչ, այսինքն նաև ձմռան են հնարավոր կլինի այդտեղ ինչ-որ ապրելու պայմաններ ստեղծել։ Ինչ է
հետաքրքրելու ունեք, որ հուսային Իրաքի ժողովուրդը, մասնավորապես եզդիները, կհանձնվեն, թե միջևերջ պայքարելու են իրենց կրոնի համար։ Չէ, միանշանակ, եթե հանձնվեն, միջևերջ հանձնված կլինեին, չէին հանձնվի, եթե հանձնվեն, այս ամեն ինչը չէր գա մեզ հետ պատահի։ Ես կասեմ, որ չեն անձնվի, պայքարելու են միջևերջ, մենք մեր պայքարը ինչու ենք պատկերացնում, պետք է կարծում աշխարհի բոլոր եզդիական համայնքները փորձեն օգնել մեր պատմական հայրենիքում գտնվող եղբայրներին, սա շատ կարևոր աշխատանք է, պետք է նաև փորձենք աջակցել են գաղափարին, որը առաջ է եկել արդեն եզդիական ինքնավարության, ինքը արդեն այնպես հեռու չէ գաղափարը, միայն հնարավոր է, եթե տարածքները միջևերջ ազատագրվեցին, հստակորեն իրենք չեն մտնի քրդական ինքնավարության տարածք, այլ իրենք առանձին ինչ-որ ստատուս են ունենալու, դա վստահ ենք, որովհետև եզդիները ասում էին, որ մենք այլևս չենք վերադառնա Շանգալ, որը կլինի նախին կարգավիճակում, այսինքն չի լինի, մարդիկ չեն վերադառնա Շանգալ, եթե նա լինի քրդական ինքնավարության տարածքում, եթե հատուկ ստատուս կունենա, դա այլ բան, եւ ես վստահ եմ, որ այդ հատուկ ստատուսը կունենա։ Ես մի բան մենակ կուզենայի ավելացնել, որ այս օրերին չենք խոսել դրա մասին, բայց շատ կարևոր է, եզդիների կատարվողը ինքը միանշանակ քաղաքական դրդապատճառներ ունի, այդ ամեն ինչը եզդիների թվականակի կրճատումը, ես կուզեի նշել եզդիների թվականակի կրճատման մասին արհեստականորեն, որ տեսեք, մեկ տարի առաջ, երբ որ մենք Իրաքում էինք, հյուսային Իրաքում էինք եւ եղանք նաեւ եզդիակ բնակ գյուղերում, երբ որ քուրդ պաշտոնյաների հետ հանդիպելիս ասում էինք Շանգալում ինչքանի եզդի ապրում, եւ նաեւ պաշտոնապես այդպես գրվել, նաեւ Բաղդադի կառավարությունը գրում է, մեկ տարի առաջ գրում էր պաշտոնական փաստաթղթում, որ Շանգալում ապրում են 200 000 եզդիներ, բայց այս դեպքերից հետո այնտեղից մոտ 5 միլիոն փախստական է դուրս եկել, այսինքն 300 000-ը որտեղից են եկել, հասկանալը, որ այդ թվերի կեղծում էր, եւ սա միանշանակ եւս մեկ անգամ պետք է լինի հասկանալ լինի եզդիների համար, որ իրենք պետք է իրենց իրավունքների համար պայքարեն, որ իրենց փոխարեն միանշանակ կրճատելու են եւ ֆինանսի թիվը եւ իրենց իրավունքները։